Մեծարում ենք քեզ Տեր, թող մեր սրտերը արթնանան քո ներկայությունից, թող մեր ներսը շարժվի քո ներկայությունից Տեր, Օ, երբ որ դու գալիս ես Սուրբ Հոգի, այդ վայրը չի կարող նույնը մնալ, երբ որ դու հպվում ես մի կյանքի, այդ կյանքը չի կարող նույնը մնալ, երբ որ դու հպվում ես սրտերին, այդ սրտերը չեն կարող նույնը մնալ, Սուրբ Հոգի շարժվիր, Հալելույա, սա քո եկեղեցինա, սա քո ժամանակնա, սա քո տարածքնա, սա քո թագավորությունա, սա քո ժողովուրդն են, սա քո զավակներն են, Աստծո Հոգի, իջիր եւ հպվիր սրտերին, լերամաշին դարավասիա, ռուբեքե տարավաշի դարարավասայա, ու կենթանի արքա, կենթանի արքա, կենթանի արքա, շարժվիր Տեր, շարժվիր Տեր, թող քո զորության կրակը իջնի Տեր, եւ բորբոքի սրտերը, բորբոքի սրտերը, արթնացրու Տեր իմ Աստված, թող արթնության հոգին գա եկեղեցու մեջ, արթնության հոգին քո ժողովրդի վրա, Օ Հիսուս, փչիր քո շունչը, ինչպես փչեցիր աշակերտների վրա, ինչպես փչեցիր քո հոգին աշակերտների վրա, փչիր քո հոգին եկեղեցու վրա, փչիր արթնության հոգին Տեր, Օր յարամաշին նարավասայա, Լեբրա մաքել արավասայա, Տեր դու հաստատել ես կենթանի եկեղեցի, դու կառուցում ես կենթանի եկեղեցի, դու կանչել ես կենթանի ժողովուրդ ունենալու Տեր, Օրիա շիրավասայա, ոչ շնորհակալ ենք Տեր, թող քո կրակը վառվի մեր ներսում Տեր, թող քո կրակը վառվի մեր ներսում Տեր, Հալելույա, մենք դեմ ենք կանգնում ամեն թմրության ոգու, մենք դեմ ենք կանգնում ամեն թմրության ոգու, Հիսուս Քրիստոսի անունով, Օ Տեր, դու լուսավորիր ամեն միտք, ամեն սիրտ, ամեն աչքերը հոգու բացիր Տեր, Ռեբաշի դարաբասայա, Օ Հալելույա, մենք հրճակում ենք այս եկեղեցին արթնության եկեղեցի, Տիրոջ կրակով բռնկված եկեղեցի, Հիսուս Քրիստոսի փառքը կրող եկեղեցի, Հորաբաշի դարաբասայա, Հալելույա, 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 Սուրբ Հոգի, Սուրբ Հոգի, Սուրբ Հոգի, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, ընդունիր մեր սրտի զոհերը Տեր, քո զոհասեղանի վրա, եւ քո կրակը իջնի Տեր, Հիսուսի անունով, Ռեբարաբաշի, Հալելույա Տեր, մեծարում ենք քեզ, մեծարում ենք քեզ Տեր, մեծարում ենք քեզ Տեր, դու ես մեր նպատակը, քո ներկայությունն է մեր փափագը, մեր սպասումը, մեր նպատակը Տեր, առանց քո ներկայության Տեր, ամեն բան ունայն է, առանց քո ներկայության, ամեն բան կորցնում է իր իմաստը Տեր, Օ Աստծո Հոգի, Հիսուս, եղիր ամեն մեկի սրտում, դու եղիր գերագույն նպատակը, գերագույն սպասումը Տեր, փափագը Տեր, ամեն մեկի սրտում Տեր, թող Տեր իմ Աստված, լինի ծարավ դեպի քեզ, լինի փափագ դեպի քեզ, լինի սպասում դեպի քեզ Տեր, Հալելույա Տեր, Հալելույա Տեր, ես տեսնում եմ, զգում եմ, լսում եմ հոգուս մեջ, ինչպես Տիրոջ Հոգին շարժվում է, գործում է, եւ նոր բաներ անում մեր մեջ, եւ իմ հորդորը սա կոչը սա, որպիսի զգայուն լինես, որպիսի սիրտդ բացես, եւ հասկանաս ու տեսնես, այն ինչ որ Աստված անում է մեր մեջ, քո մեջ, քո անձնական կյանքի մեջ, քո անհատական հոգևոր ընթացքի մեջ, եկեղեցու ընթացքի մեջ, սա շատ կարևոր է, ամեն, ինչպես որ Հիսուսը Սամարացի կնոջը ասեց, եթե միայն իմանայիր, թե ով է քեզ հետ խոսողը, Հալելույա, թող Տերը բացի մեր հոգու աչքերը, մեր սրտերը, որպեսզի մենք հասկանանք այն գործը, որ Աստված անում է մեր մեջ, ամեն, որովհետև մենք գործ ունենք կենթանի Աստծո հետ, Հալելույա,
Շատ ժամանակ Հիսուսը սրտի ցավով խոսում էր, երբ որ խոսում էր Փարիսեցիների հետ, ասում էր Երանի քննեիք ժամանակները, Երանի հասկանայիք ժամանակները. Շատ կարևոր է Մովսեսը 90 սաղմոսում իր սաղմոսի մեջ ասում է սովորեցրու մեզ համարել մեր ժամանակը, հաշվել, հասկանալ, գիտենալ մեր ժամանակը. Շատ կարևոր է որպեսզի հասկանանք մեր կյանքի տարբեր փուլերում այն ինչ որ Աստված անում է, այն ինչ որ Տերը սովորացնում է, այն ինչ որ Աստված ուզում է դնի մեր ներսում, մեր կյանքերի մեջ, ամեն։ Հալելույա։ Որտեւ երբեմն, երբ որ մենք չենք հասկանում, երբ որ մենք թմրությամբ լծված ենք եւ բաց ենք թողում այդ պահը, դա ցավալի է։ Գիտես, պահեր կա, որ պիտի բաց չթողնես քո կյանքում։ Բաներ կա, որ Աստված ուզում է անի եւ դու պետք է բաց չթողնես պահը։ Հիշում եք քույր Բարտիղեմեոսը, նա հասկացավ այն պահը, որ Հիսուսը անցնում է ատեղով, որ Տիրոջ ներկայությունն ատե, եւ ինքը պահը բռնեց, ասեց աշխարհն էլ քանդվի ու փուլ գա, ես այս պահը բաց չեմ թողնելու։ Աղաղակը բարձացրեց, ուժեղացրեց, մինչեւ որ հանդիպում ունեցավ Հիսուսի հետ, մինչև որ ստացավ այն, ինչ որ Տերն ուզում էր իրան տար։ Դրա համար կա պահեր քո կյանքի մեջ, Տիրոջ կողմից արտոնված քեզ, որ չպետք է բաց թողնես, եւ սրա համար պետք է զգայուն լինես, բաց լինես Սուրբ Հոգուն։ Թույլ տաս, որպեսզի Աստված քո միտքը, քո հոգու աչքերը բացի։ Դրա համար Պողոս Առաքյալը Եփեսացիներին գրում է ու ասում է, ես աղոթում եմ, անդադար չեմ դադարում աղոթք անելուց, որպեսզի Տերը բացի ձեր հոգու աչքերը, ձեր սրտի աչքերը, որպեսզի հասկանաք նրա մեծությունը, փառքը եւ այդ ամեն բաները։ Գիտես, Պողոսը աղոթում էր հավատացյալների համար, որպեսզի նրանց հոգու աչքերը բացվեին։ Մի մտածի, որ եթե դու ապաշխարել ես քո հոգու աչքերը լիարժեք բաց, ամեն կարիք ունենք անընդհատ նորոգվելու սրա մեջ։ Ամեն։ Հալելույա։ Ես ուզում եմ անցնեմ Աստծո խոսքին, մի քանի հայտարարություններ կար, բայց չեմ ուզում այս պահը, այս մթնոլորտից կտրվեմ։ Եկեք բացենք Ռոմեացիս թուղթը 8-րդ գլուխ 29-ը, 8-ի 29-ը եկեք կարդանք։ Որովհետև նրանց, որ առաջուց ճանաչեց, առաջուց էլ սահմանեց իր որդու պատկերին կերպարանակից լինելու, որ նա անդրանիկ լինի շատ եղբայրների մեջ։ Աստված գրված է նրանց, որ առաջուց ճանաչեց, առաջուց էլ սահմանեց իր որդու պատկերին կերպարանակից լինելու։ Կարաս ինչ-որ մեկին ասես, Աստված քեզ առաջուց ճանաչեց։ Հալելույա։ Եթե հավատում ես, ասա ամեն։ Աստծո խոսքը ասում է, որ նախքան ես ու դու չծնված, նախքան մեր ծնվելը, նախքան աշխարհի ստեղծվելը, արարվելը, Աստված մեզ ճանաչեց, Աստված մեզ կանչեց իր թագավորության, իր լույսի մեջ լինելու։ Եվ գիտես, մեկ նպատակ ուներ դրա մեջ Աստված, ես ուզում եմ ավելի շեշտը դնել այս երկրորդ մասի վրա, որ այսօրվա իմ խոսքը վերաբերվում է սրան, իր որդու պատկերին կերպարանակից լինելու։ Աստված մեզ ճանաչեց առաջուց, ամեն բանից առաջ, Աստված մեզ սահմանեց, կանչեց իր որդու պատկերին կերպարանակից լինելու։ Աստված մեզ կանչեց, որպիսի մենք Քրիստոսին նմանվենք։ Եվ իհարկե, որ սա պրոցես է, բայց Տերը մեզ կանչել է այս պրոցեսի մեջ լինելու, այս ընթացքի մեջ քայլելու, ամեն։ Ինչպես որ Աստված տարբեր տեղերում Սուրբ գրքում իրեն համեմատում է կավագործի, բրուտի և մեզ իր ժողովրդին, իր զավակներին որպես կավի, և մենք տեսել ենք, բոլորս կարծում եմ գոնե հեռուստացույցով տեսել ենք, ինտերնետով տեսել ենք, ինչպես է կավագործը վարվում բրուտի հետ, նա դնում է իր այդ սեղանին, պտտում է, ինչ-որ գործողություններ անում, որպիսի ի վերջո ստանա այն ֆորման, այն տեսքը, այն չափը, այն ձևը, որ այդ մի գունդ կավից ուզում է ստանա։
Եվ գիտես Աստված որպես կավագործ եւ մենք որպես կավը նրա ձեռքերի մեջ, եթե ես պատկերով ասենք, Աստված ուզում է մեզանից ստանա իր որդու պատկերը, որ մենք կերպարանակից լինենք, կծված լինենք Քրիստոսի պատկերին. Ամեն։ Սիրելիս երբեմն, երբ որ քրիստոնյաները ասում են ինչ որ օրինակներով կամ բաներով, երբ որ ասում են դե դա Հիսուսն էր, այս խոսքը սատանայից է, չկրկնես, չասես, երբ որ քո առջև էլ կասեն ուղի մարդկանց, որովհետև Աստծո խոսքը ասում է, որ մենք կանչված ենք Հիսուսի պատկերի կերպարանակից լինելու. Ամեն։ Մի ասա ինչ որ բաներում, որ նա Հիսուսն էր, որտեվ Հիսուսը եկավ մեզ օրինակ լինելու, եւ Հիսուսը դրեց մեր մեջ այն հոգին, որի շնորհիվ ինքը գործում էր երկրի վրա. Ամեն։ Նույն հոգին, տիրոջ հոգին, որը որ Հիսուսի մեջ էր, Հիսուսի վրա էր, Աստված ուղարկեց մեր մեջ. Ուրախ ես սրա համար։ Հալելույա։ Եկեք մի ուրիշ տեղ էլ կարդանք։ Երկրորդ Կորինթացիս 3:18 3:18-ը Բայց մենք ամենքս բաց երեսով տիրոջ փառքը ինչպես հայլու մեջ տեսնելով նույն պատկերի նման կերպարանափոխվում ենք փառքից դեպի փառք ինչպես թե տիրոջ հոգուց Մենք ամենքս հասկանում ենք, չէ՞, ամենքս ինչ է նշանակում Այդ թվի մեջ նաև դու ես, այդ թվի մեջ ես եմ, այդ թվի մեջ քո դիմացի նստողն է, քո կողքի, քո հետևի, մենք բոլորս, ամենքս, տիրոջ հետ շփվելով, հաղորդակցվելով, ճանաչելով, Սուրբ Հոգու շնորհիվ, Աստծո խոսքը ասում է, նրա պատկերի նման ենք դառնում, փառքից դեպի փառք, այսինքն, երբ որ ասում է փառքից դեպի փառք, խոսում է պրոցեսի մասին, ընթացքի մասին, ամեն, մենք պիտի առաջընթաց ունենանք, մենք պիտի լինենք այդ պրոցեսի մեջ, որտեղ որ Աստված որպես կավագործ իր սեղանի վրա դրած, մեր կյանքերում ինչ-որ գործողություններ է կատարում, և աստիճանաբար մեզ մոտեցնում է այն պատկերին, որը որ ինքը ուզում է տեսնի մեզ. Հալելույա. Այսօր ես ուզում եմ խոսամ ապաշխարության պտուղների մասին, սիրելիներ։ Գիտես, երբ որ լսում ենք ապաշխարություն բառը, մենք միանգամից պատկերացնում ենք, որ դա անհավատների համար է, որ դա նրանց համար է, ովքեր որ դեռ Հիսուսին չունեն իրենց կյանքի մեջ։ Բայց գիտես, ապաշխարությունը հավատացյալի կյանքի հիմքերից է։ Հավատացյալի կյանքի հիմքերից է, իմ ու քո կյանքի հիմքերից է ապաշխարությունը, սիրելիս, և ապաշխարությունը պիտի լինի շարունակական պրոցես ամեն մեկիս մեջ, ամեն, սա մի անգամվա քայլ չի, որ մենք Հիսուսին ընդունել ենք որպես Տեր և Փրկիչ, սա շարունակական պրոցես է, որովհետև Աստված մեզ ուզում է տանի փառքից դեպի փառք, և Աստված ուզում է, որպեսզի ես ու դու գնալով նմանվենք մեր գլխավոր օրինակին, մեր միակ օրինակին, Տեր Հիսուսին, ամեն։ Եվ այս պրոցեսը հենց կոչվում է ապաշխարություն, որի մեջ որ ես ու դու կանչված ենք։ Եվ գիտես, ապաշխարությունը ինքը ինչ-որ սենց աբստրակտ մի բան չի, սիրելիս։ Ապաշխարությունը կոնկրետ ապրելակերպ է, որը որ երևում է, փաստվում է, գործերով, պտուղներով, մեր ապրելակերպով։ Հովանեսը, երբ որ եկավ և իր հիմնական ուղերձը, Հովանես Մկրտչի հիմնական ուղերձը, գլխավոր ուղերձը ապաշխարությունն էր, և նա քարոզում էր ապաշխարություն և ասում էր ապաշխարեք և արժանի պտուղներ բերեք։ Այսինքն մենք տեսնում ենք ապաշխարությունը պարտադրապես պիտի ունենա պտուղներ, որոնք որ մեր գործերն են, մեր փոխված կյանքն է, մեր մտածելակերպն է, մեր ապրելակերպն է,
եւ շատ բաներ մեր կյանքի մեջ։ Այս փոփոխությունը հաստատում է, որ մենք ապաշխարության process-ի մեջ ենք։ Ամեն։ Տեսեք, Հիսուսը, երբ որ Հովանես ավետարանի մեջ վերջի իր աղոթքներ անում, քահանայապետական այդ աղոթքը, այդ աղոթքի մեջ զորավոր խոսքեր ասում եւ խոսքերից մեկը, որ Հիսուսն ասում է Հոր, ասում է Հայր, ես չեմ խնդրում, որ դու նրանց վերցնես այս աշխարից, այլ ես խնդրում եմ, աղոթում եմ, որ դու նրանց պահես չարից։ Ես ուզում եմ այդ տեղը արագ կարդանք։ Հովանես 17:15-ում ագրված է։ Տեսեք, ես չեմ աղաչում, որ աշխարից վեր առնես նրանց, այլ որ նրանց պահես չարից։ Այս աշխարից չեն, ինչպես ես էլ աշխարից չեմ։ Նրանց սուրբ արաք քո ճշմարտությունով, քո խոսքը ճշմարտություն է։ Հիսուսն աղոթում է եւ աղաչում է Հորը, ասում է, չեմ աղոթում, որ վերցնես աշխարից, այլ որ պահես աշխարի վրա, բայց նրանց պահես չարից, սատանայից, և նրանց սրբացնես քո ճշմարտությունով։ Գիտեք ինչ է նշանակում սրբություն բառը, նշանակում է առանձնացված լինել, սուրբ նշանակում է առանձնացված լինել, բուն իմաստը սուրբ բառի նշանակում է լինել առանձնացված ինչ որ մի բանից, և Հիսուսն ասում է, ես աղոթում եմ, որ նրանց սրբացնես քո ճշմարտությունով, այսինքն նրանք լինելով աշխարի մեջ առանձնացված լինեն քեզ համար։ Հիսուսը մի ուրիշ տեղ ասում է, ես կշինեմ իմ եկեղեցին և դժոխքի դռները իշխանություն չեն ունենա նրա վրա։ Ես կշինեմ իմ եկեղեցին, դա էկլեսիա բառն է, որ նույնպես նշանակում է մարդկանց ժողովք, ովքեր որ առանձնանում են, ինչ որ մի նպատակի համար։ Հիսուսը ասեց, ես եկա աշխարհ, ես եկա սատանայի թագավորության մեջ, և այստեղ ես նրա թագավորության մեջ շինելու եմ մի ուրիշ թագավորություն, որը լինելու են իմ ժողովուրդը։ Նրանք կլինեն աշխարի մեջ, բայց այս աշխարին չեն պատկանա։ Նրանք կլինեն այս սիստեմի մեջ, բայց այս սիստեմին չեն պատկանա։ Նրանք կապրեն պղծության մեջ, այս աշխարի մեջ, որը լի է պղծությունով, բայց նրանք սուրբ կլինեն։ Նրանք կապրեն այս աշխարի մեջ, որտեղ որ լիքն է անարդարությունը, բայց նրանք կլինեն իմ արդարության մեջ, իմ ճշմարտության մեջ, իմ խոսքի մեջ, նրանք կապրեն այս շեղված մտածելակերպով աշխարի մեջ, բայց իրանք կլինեն ճիշտ մտածելակերպով ապրող մարդիկ, կլինեն այստեղ, բայց այստեղինը չեն լինի, և սա է ուզում Աստված անի իմ ու քո հետ, սիրելիս։ Գիտես, եկեղեցին պարտադիր պետք է լինի աշխարի մեջ։ Եկեղեցին պարտադիր պետք է լինի աշխարի մեջ ֆիզիկապես, բայց մտածելակերպով, ապրելակերպով, արժեքներով նա պետք է արտացոլի երկինքը։ Եթե համաձայն ես, ասա ամեն։ Ես նորից եմ ուզում կրկնեմ, եկեղեցին ֆիզիկապես պետք է լինի երկրի վրա, պետք է լինի աշխարի մեջ, բայց մտածելակերպով, ապրելակերպով և արժեքներով ինքը պետք է տարբերվի, ինքը պետք է ցույց տա երկնքի արժեքները, երկնքի մտածելակերպը երկրի վրա, աշխարի մեջ։ Եվ ես ու դու կանչված ենք սրա համար, սիրելիս։ Գիտես, այսօրվա քրիստոնեությունը, ինչի համար այսօրվա քրիստոնեությունը չունի այն զորությունը, այն ազդեցությունը աշխարի մեջ, որը որ պետք է ունենար, որովհետև ցավոք սրտի այսօրվա քրիստոնեությունը շատ մակերեսային է, երբեմն շատ շնչավոր է ու մարմնավոր է, սիրելիներ։ Ապաշխարության պրոցեսը, երբ որ կանգ է առնում քրիստոնյաների մեջ, աշխարհի ազդեցությունը շատ հեշտությամբ կարողանում է տիրի, և քրիստոնյան կորցնում է այն զորությունը, որ երկնքից իրան տրված է։ Տեսեք, առաջի Կորինթացի թղթում գրված է մի
հետաքրքիր մի բան, երրորդ գլխում Պողոս Առաքյալը գրում է Կորինթոսի եկեղեցուն եւ ասում է. Եվ ես եղբայր չկարողացա ձեզ հետ խոսել ինչպես հոգևորների հետ, այլ ինչպես մարմնավորների հետ, ինչպես մանուկների հետ Քրիստոսում, կաթ խմեցրի ձեզ եւ ոչ թե կերակուր, որովհետեւ տակավին չեք կարող, տակավին չեք կարող, այլ հիմա էլ դեռ չեք կարող։ Պողոսն ասում է, ես չկարողացա ձեզ հետ խոսել ինչպես հոգևորների, այլ ինչպես մարմնավորների հետ, ինչպես մանուկների հետ Քրիստոսում։ Տեսեք, Քրիստոսի մեջ մանուկ լինելը դա մարմնավոր վիճակն է, մարմնավոր կարգավիճակն է։ Եվ Աստված ինձ ու քեզ կանչում է բարձրանալ մանկությունից հասունություն, որովհետև միայն հասունության մեջ ես ու դու կարանք հոգևոր լինենք։ Երբ որ Քրիստոսի մեջ մենք մանուկ ենք մնում, այսինքն ապաշխարության պրոցեսի մեջ չենք մտնում, մենք կլինենք մարմնավոր և շնչավոր քրիստոնյաներ, որոնք չեն կարողանա ոչ մի ազդեցություն ունենալ աշխարի վրա, որովհետև դեռ մենք մեր կյանքերում կունենանք շատ խնդիրներ, սիրելիներ։ Երբ որ մենք լինենք շնչավոր ու մարմնավոր, մենք դեռ մենք ինքներս պետքա թույլ տանք երկնքի զորությունը մեր մեջ գործի, որ հետո մեր միջոցով կարողանա ազդեցություն ունենալ Աստված աշխարի վրա։ Գիտես, Քրիստոսին հետևելու մեջ գոլ կարգավիճակ չկա։ Հիսուսին հետևելու համար գոլ կարգավիճակ չկա, որտեղ Հիսուսը մեզ միշտ կանգնեցնում է ընտրության առաջ։ Հիսուսը, եթե ուզում ենք իրեն աշակերտ լինել, իրան հետևել, Հիսուսը մեզ կանգնեցնելու է ընտրության առաջ։ Նա, ով ուզում է ինձ աշակերտ լինի, ինչ պիտի անի, խաչը վերցնի և ամեն օր ինձ հետևի։ Հիշում եք, երբ որ Հիսուսը մի օր քայլում էր, մեկը եկավ ու Հիսուսին ասեց. Վարդապետ, թույլ տուր ինձ, որ ես քո հետևից գամ և քո աշակերտը լինեմ, բայց նախ և առաջ թող գնամ, իմ հորս թաղեմ և վերադառնամ։ Հիշում եք, Հիսուսի պատասխանը առաջի հայացքից թվում է, որ շատ կոպիտ է։ Հիսուսն ասեց. Թող մերելները մերելներին թաղեն, իսկ դու արի և ինձ հետևի։ Շատ ռադիկալ էր Հիսուսի, արմատային էր Հիսուսի խոսքերը։ Գիտես, կամաչ կամ ձախ, միջին ինչ-որ կարգավիճակ Հիսուսը չի թողնում մարդուն։ Հայտնության մեջ ասում է, կամ տաք եղի կամ սառը, եթե գոլ ես կփսխեմ քեզ իմ բերանից։ Մերելները թող մերելներին թաղեն, ինչ էր ուզում ասել Հիսուսը։ Գիտես, կան մեռած բաներ, մեռած գործեր, մեռած մտածելակերպ աշխարից մեր մեջ կառուցված, որը որ մեզ համար շատ թանկ է։ Գիտես, սրանք ֆիզիկական բաներ են, որոնք որ հոգևոր բաներ կա սրանց մեջ թաքնված, որոնք մենք պիտի հասկանանք։ Երբ որ այս մարդը ասում էր, գնամ թաղեմ իմ հորը, նրա սրտին հարազատ մի բան էր, որը որ մեռած էր, դրա համար Հիսուսն ասում է, մեռելները թող մեռելներին թաղեն, բայց դու արի ինձ հետևի։ Երբ որ սկսում ենք հետևել Հիսուսին, բոլոր մեռած բաները, որոնք որ աշխարից բերել ենք, եթե անգամ թանկ են մեր սրտին ու հարազատ են, մենք պետք է թողնենք, այլապես Հիսուսը չի կարա հանդուրժի, որ մենք մեռելները շալակած գնանք նրա հետևից։ Գիտես, շատ կարևոր է, սիրելիս, ինչ հիմքերի վրա ենք կառուցում մեր հոգևոր կյանքը։ Ես գիտեմ, որ այս քարոզները այդքան էլ մեր դուրը չեն գալիս, բայց իմ հոգս չի, սիրելիս, ես կանչված եմ Աստծո խոսքը փոխանցելու, և գիտես, տիրոջ հոգին անում է այն, ինչ որ ուզում է, ամեն։ Եվ Տեր ուզում է արթնացնի ինձ ու քեզ։ Մենք հաճախակի խոսում ենք արթնության մասին, և շատերի սրտում կա այդ զգացողությունը, իմ սրտում կա այդ զգացողությունը, այդ սպասումը, մենք աղոթում ենք արթնության համար, մենք սպասում ենք արթնության, մենք տեսնում ենք ինչ-որ բաներ, ինչ-որ փոքր
կաթիլները տարտնության անձրևներից, բայց ես հավատում եմ, որ Աստված ավելի մեծ բան է պատրաստել։ Եսայայի մեջ Տերն ասում է, ես նոր բան եմ պատրաստել, որ ահա կհայտնվի, եւ ասում է, ես անապատի մեջ ճանապարհներ եմ կբացելու, եւ չոր տեղերում ասում է, գետեր եմ ստեղծելու։ Գիտես, Աստված նոր բան է պատրաստում անելու մեր կյանքի մեջ, այս եկեղեցու մեջ, այս քաղաքի մեջ, սիրելիս։ Բայց որպիսի ես ու դու պատրաստ լինենք, որպիսի ես ու դու կարողանանք այդ ալիքը ընդունել մեր մեջ, այդ արտնության անձրևները ընդունել մեր մեջ, կան բաներ, կան փոփոխություններ, որ մենք պետք է հոժարվենք, ընդունենք տիրոջ առաջ, ամեն։ Շատ կարևոր է, թե ինչ հիմքերի վրա ենք կառուցում մեր հոգևոր կյանքը, սիրելիներ։ Գիտես, եթե հասարակ բաներից, եթե հասարակ բաների մեջ երբեմն չենք կարողանում խոնարվել, չենք կարողանում զիջել, չենք կարողանում ներել, չենք կարողանում սիրել, չենք կարողանում փնտրել Աստծո փառքը եւ ոչ թե մերը, սա արդեն խնդիր է, սիրելի, սա պետք է մեզ անհանգստացնի, ինչի վրա ենք մենք կառուցում, ինչ հիմքերի վրա ենք մենք կառուցում մեր հոգևոր կյանքը, ամեն։ Արդյոք տիրոջ զորությունը այդքան քիչ է եւ նրա գործը այդքան տկար է մեր մեջ, որ երբեմն մենք կարող ենք երկար ժամանակ լինել Աստծո մեջ, երկար ժամանակ լինել եկեղեցում, բայց չնչին բաներից պարտվել։ Ինչ եք կարծում, արդյոք Աստծո գործը այդքան տկար է մեր մեջ, արդյոք Աստծո զորությունը այդքան քիչ է մեր մեջ։ Տերն ասում է, այն զորությունը, որ Քրիստոսին մեռելներից հարություն տվեց, այդ զորությունը մեր մեջ է, այդ հոգին մեր մեջ է, սիրելիս։ Բա ինչի համար է, որ փոքր բաներից երբեմն մենք պարտվում ենք, որովհետև մենք թույլ չենք տալիս այդ զորությանը գործելու մեր կյանքերի մեջ, որովհետև երբեմն այդ կավագործի սեղանից փախնում ենք, նրա ձեռքերի միջից փախնում ենք, եւ թույլ չենք տալիս, որ նա լիարժեք իր աշխատանքը գործի մեր մեջ։ Տեսեք, ցանկացած արտնությունից առաջ, երբ որ մենք նայում ենք Սուրբ Գիրքը, ցանկացած արտնությունից առաջ միշտ կար ապաշխարության ուղերձը։ Աստծո կողմից միշտ եղել է ապաշխարության ուղերձ ցանկացած արտնությունից առաջ։ Երբ որ Հիսուսը արդեն եկել էր եւ պետք է սկսեր ծառայությունը, երբ որ երկնքի արքայությունը պիտի ցույց տար մարդկանց, Հիսուսից առաջ եկավ Հովանեսը եւ նա ասեց, նայա, Հովանեսը նա էր, ով պատրաստում էր տիրոջ ճանապարհը, ով պատրաստում էր Հիսուսի գալուստը, Հիսուսի ծառայությունը, եւ ինչ էր Հովանեսը քարոզում, հիմնական ուղերձը, ապաշխարեք, որովհետեւ երկնքի արքայությունը մոտեցել է։ Հովանեսի ամբողջ քարոզչությունը այս մի նախադասությունն էր, ապաշխարեք, նա ապաշխարություն էր քարոզում ժողովրդին։ Ինչի համար, որովհետև դրա հաջորդ փուլը, դրա հաջորդ քայլը Աստված պատրաստվում էր մեծ արտնություն բերեր, եւ մենք տեսնում ենք դրանից անմիջապես հետո եկավ Հիսուսը եւ բերեց Աստծո թագավորությունը։ Ինչ է Աստծո թագավորությունը, սիրելիներ։ Աստծո թագավորությունը դա խավարի պարտությունն է։ Աստծո թագավորությունը նայա, երբ որ մարդկանց սրտերը բացվում են տիրոջը, երբ որ մարդիկ իրենց կյանքերով դառնում են տիրոջը, երբ որ մարդիկ սկսում են ազատագրվել դևերից, երբ որ մարդիկ սկսում են բժշկվել հիվանդություններից, երբ որ մարդկանց կոտրված, փշրված կյանքերը, սրտերը վերականգնվում են, երբ որ մարդիկ հրաժարվում են մեղքից, խավարից, չար ճանապարհներից, սա է Աստծո թագավորությունը, երբ որ Աստծո թագավորությունը գալիս է, այս բաները սկսում են կատարվել, որովհետև դա Աստծո թագավորության նշաններն են։ Եվ դրա համար Հիսուսն ասեց, Աստծո թագավորությունը եկել է, գալիս է,
Եմ մենք տեսնում ենք ապաշխարության Հովանեսի քարոզից հետո Հիսուսը եկավ եւ սկսեց այդ բոլոր բաները անել։ Մենք տեսնում ենք Հիսուսի խաչելությունից հետո, հարությունից հետո, երբ որ աշակերտները լցվեցին Սուրբ Հոգով, Պետրոսը վեր կացավ քաղաքի մեջ, եւ 3000 հոգի մարդ էր հավաքված այդտեղ, Պետրոսի առաջին քարոզը մենք տեսնում ենք ապաշխարության քարոզներ։ Երբ որ պատմեց Հիսուսի մասին եւ մարդիկ ասեցին, բա ի՞նչ անենք հիմա, Պետրոսի ուղերձը սա էր, ապաշխարեք։ Եվ թող ձեզանից ամեն մեկը մգրտվի ջրով եւ Սուրբ Հոգու պարգեւը կստանանք։ Ապաշխարության քարոզներ, ուղերձը առաջին Պետրոսի ապաշխարություն, եւ ի՞նչ ենք տեսնում, դրանից հետո 3000 հոգի ապաշխարում են, դրանից հետո եկեղեցին սկսում է շատ ուժեղ ձևով աճել, ամեն օր փրկվածների թիվը ավելանում են, անցնում է մի քանի օր, 2000 հոգի նորից են ապաշխարում, դրանից հետո մենք տեսնում ենք հրաշքները, զորությունները, հրեշտակների այցելությունը տարբեր մարդկանց, մենք տեսնում ենք գերբնական բաներ, բժշկություններ, ազատագրություններ։ Սկիզբը եղավ ապաշխարությունից, սիրելիներ։ Ցանկացած արտնությունից առաջ Աստված ապաշխարության ուղերձ է ուղարկում, որովհետև ապաշխարությունը պատրաստում է մեր սրտերը ընդունելու տիրոջ զորությունը, տիրոջ փառքը, տիրոջ արտնությունը։ Առանց ապաշխարության Աստծո թագավորությունը չի կարող գալ, չի կարող գործել։ Հիսուսն ինքը ասեց, ապաշխարեք, որտեվ մոտեցել Աստծո թագավորությունը։ Առանց ապաշխարության Աստծո թագավորությունը չի կարա գա քո կյանքի մեջ, չի կարա գա մեր կյանքի մեջ, չի կարա գա եկեղեցու մեջ։ Աստվածաշնչի մեջ մենք տարբեր տեղեր ենք տեսնում, ամեն անգամ, երբ որ լինում էր ապաշխարություն, դրան հաջորդում էր տիրոջ փառքը եւ տիրոջ զորությունը։ Մենք տեսնում ենք մի թագավորի, Եզեկիա թագավորը, ով որ Եզեկիայից առաջ շատ թագավորներ են եղել, ովքեր որ երկիրը տարել էին կրապաշտության, ովքեր որ կուրքերի տաճարներ էին կառուցել, կուրքերի զոհասեղաններ, և ընդհանրապես երկիրը, ժողովուրդը տարել էին խորը մեղքի մեջ, խավարի մեջ, կրապաշտության մեջ, բղծությունների մեջ, տարբեր վատ ճանապարհների ու տարբեր սխալ ուղիների մեջ, եւ գալիս է Եզեկիան, որը որ սիրում էր տիրոջը, որը որ ուղիղ վարվեց Աստծո առաջ որպես թագավոր, եւ ինչ արեց ինքը, մենք տեսնում ենք, որ նրա սրտում դրվեց ժողովուրդը, երկիրը նորից վերադարձնի դեպի Տերը, եւ առաջին բաներից մեկը, որ Եզեկիան արեց, նույնն է, քարոզեց ապաշխարություն, ուղարկեց իր ծառաներին Իսրայելի տարբեր քաղաքները եւ ասեց, գնացեք եւ քարոզեք, ապաշխարել, դառնալ Տիրոջը, գալ Երուսաղեմ, հավաքվել, որպեսզի միասին այդ զատկի տոնը տոնենք։ Եվ հետո գրված է, որ մեծ քանակությամբ զոհաբերություններ արեցին, այսինքն մեղքերի թողության այդ զոհաբերությունները բերեցին Տիրոջ առաջ, սկսած քահանաներից, սկսած ծառայողներից, սկսած ժողովրդից, գիտես, բոլորը մեծ քանակությամբ, հազարներով այդ ոչխարները, կովերը, այն վախտված զոհաբերությունները, որ ինչպես որ նրանց համար տրված էր անելու, որպես ապացույց նրանց ապաշխարության, եւ դրանից հետո, սիրելիներ, մենք տեսնում ենք, որ Տիրոջ փառքը իջավ այդ վայրի մեջ։ Ես ուզում եմ մի հատված ուղակի կարդամ այս պատմությունից, մեծ արտնություն, որ եկավ Իսրայելի մեջ։ Տեսեք, այսպես ասում է, եւ Երուսաղեմում մեծ ուրախություն կար, որովհետեւ Իսրայելի թագավոր
Դավիթի որդի Սողոմոնի օրերից հետո Երուսաղեմում սրա նմանը եղած չէր։ Պատկերացնում եք Սողոմոնից հետո, Դավիթի որդուց հետո տասնյակ հարյուրավոր թագավորներ էին եկել, դարեր էին անցել, տարիներ էին անցել շատ, եւ ասում է, այսպիսի մեծ ուրախություն Երուսաղեմում չէր եղել։ Ինչպես որ Եզեկիա թագավորը այդ ռեֆորմը բերեց երկրի մեջ, այդ արտնությունը բերեց երկրի մեջ, նորից Աստծուն դառնալը բերեց երկրի մեջ, եւ վեր կացան ղեֆտացի քահանաները եւ օրհնեցին ժողովուրդը, եւ նրանց ձայնը լսվում էր, եւ նրանց աղոթքը հասավ երկինքը, նրա սուրբ բնակարանը։ Տեսեք, ասում է, որ Դավիթի որդուց Սողոմոնի թագավորությունից հետո սրա նման մի բան Իսրայելում չէր եղել, որ ժողովուրդը, որովհետև Սողոմոնից հետո ժողովուրդը սկսեց գնալ կրապաշտության մեջ, եւ տարիներ դարեր սկսեցին ապրել կրապաշտության մեջ, բայց Եզեկիան վերականգնեց, եւ գրված է, որ օրհնվեցին մեծ ուրախությունով, ուրախացան, եւ նրանց աղոթքը բարձրացավ երկինքը դեպի Աստծո բնակարանը։ Պատկերացնում եք, երկինքը բացվեց, Աստված սկսեց լսել ժողովրդի աղոթքը։ Երբ որ ժողովուրդը ապաշխարությամբ եկավ Աստծո առաջ, երբ որ ժողովուրդը խոնարհվեց Աստծո առաջ, երբ որ ժողովուրդը լիարժեք ձևով մոտեցավ եւ սկսեց պաշտել նորից Տիրոջը, քայլել նրա մեջ, արտնություն եկավ, երկինքը բացվեց, աղոթները բարձրացան, սիրելիներ։ Այո, կան բաներ, որ ապաշխարությունը բացում է մեզ համար, եւ կան բաներ, երբ որ մենք չենք ապաշխարում, երկինքը կարող է փակվել։ Ես ուզում եմ երկրորդ մնացորդած գրքից նորից մի տեղ կարդամ, երկրորդ մնացորդած 7-րդ գլխի 14-րդ խոսքը, որ շատերից հայտնի այս խոսքը, եւ Տեր ասում է, եւ իմ ժողովուրդը, որի վրա կոչված է իմ անունը, խոնարհվեն եւ աղոթք անեն, եւ իմ երեսը խնդրեն, եւ իրանց չար ճանապարներից ետ դառնան, այն ժամանակ ես կլսեմ երկնքից եւ կներեմ նրանց մեղքը եւ կբժշկեմ նրանց երկիրը։ Նորից տեսնում եք, Աստված կոչ անում ապաշխարության, եւ ապաշխարությունից հետո խոստանում է արտնություն. Ես կլսեմ նրանց, երկինքը բաց կլինի, բժշկություն կուղարկեմ նրանց վրա։ Հասկանում եք, արտնությունից առաջ պարտադիր պիտի լինի ապաշխարություն, սիրելիս։ Եթե մենք ուզում ենք արտնություն, Աստծո թագավորությունը մեր կյանքերի մեջ, մեր միջոցով, մեր եկեղեցու մեջ, այս քաղաքի մեջ, այս երկրի մեջ, գիտես, սկսվում է ապաշխարությունից։ Ամեն։ Եվ մենք պետք է անընդհատ, ես ասեցի, սա process է, որի մեջ որ ես ու դու պիտի մտնենք, եւ պիտի հարատևենք այս բանի մեջ։ Գիտես, եթե մենք ուզում ենք, որ Աստված լուրջ վերաբերվի մեր կյանքերին, մեր իրավիճակներին, մեր աղոթքներին, ժամանակն է, որ մենք էլ լուրջ վերաբերվենք Աստծո խոսքին։ Ամեն։ Նրանց աղոթքը, ասում է, լսվեց երկնքում, երբ որ այս պրոցեսը տեղի ունեցավ։ Աստված լուրջ է սկսում վերաբերվել մեր կյանքին, երբ որ մենք սկսում ենք տեղ տալ մեր կյանքերի մեջ նրա խոսքին, երբ որ մենք սկսում ենք պատվել ու բարձացնել մեր կյանքերի մեջ Աստծո խոսքը, երբ որ մենք էլ լուրջ ենք վերաբերվում Տիրոջ խոսքին, ամեն, Տիրոջ սրտի կանչն է սիրելիս ինձ ու քեզ, լինել ապաշխարության պրոցեսի մեջ։ Գիտես, մենք սովոր ենք երբեմն, երբ որ մի բան մեր կյանքերում այն չի, երբ որ մի բան մեր սրտով չի, մեր ուզածով չի, երբ որ ինչ որ մի բան մեզ տրտմեցնում է, հա, երբ որ դժվարությունների, փորձությունների մեջ ենք լինում,
մենք սովոր ենք միանգամից գցել ամեն բան սատանայի վրա, սատանան սենց անում, սատանան նենց անում։ Գիտես, կան բաներ, որ մենք նաև պետք է իմաստուն լինենք, կան բաներ, որ մենք պետք է քննենք սիրելիներ։ Ես չեմ խոսում, որ իհարկե կան բաներ, որ սատանայից լինում է, եւ մենք հոգեոր պատերազմի մեջ ենք։ Բայց գիտես, կան բաներ, որ երբեմն, երբ որ մեզ հանդիպում է, մենք գոնե մի պահ պիտի միտք առնենք սիրելիս, մենք գոնե մի պահ պիտի մտածենք, արդյոք մի գուցե կան բաներ, որի համար որ պետք է ապաշխարեմ, կան բաներ, որի համար պետք է շտկեմ իմ կյանքը, մի գուցե ես ինչ բան եմ այդ պատահում, որովհետև կան տեղեր իմ կյանքում, որտեղ որ բաց դռներ կա, որտեղ որ պիտի ապաշխարեմ, պիտի շտկեմ, պիտի ուղեմ։ Գիտես, եթե մենք Աստծո զավակներ ենք, ոչ մի բան պատահական չի լինում։ Աստված ասում է, ես եմ բարի հովիվը, որ քեզ առաջնորդում եմ։ Այո, ամեն փորձություն ու դժվարություն չի, որ կապված է ապաշխարության հետ։ Բայց կան նաև բաներ, որոնք կապված են ապաշխարության հետ։ Եվ մենք պիտի միտք առնենք սիրելիս։ Հալելույա։ Եկեք մի ուրիշ տեղ կարդանք։ Մաթևոս ավետարան 5:23-ը Enoch, est-ce que tu peux venir jouer s'il te plaît? Մաթևոս 5:23-ը Արդ եթե, Հիսուսի խոսքերն է, արդ եթե սեղանի վրա մատուցանես քո ընծան, եւ այնտեղ հիշես, որ քո եղբայրը քեզ դեմ մեկ բան ունի, թող այնտեղ քո ընծան սեղանի առաջին եւ գնա առաջ հաշտվիր քո եղբոր հետ, եւ հետո եկ ընծատ մատուցրու։ Եվ հետո եկ ընծատ մատուցրու։ Տեսեք, մենք կարող ենք շատ բաներ զոհաբերել Աստծուն։ Մենք տարբեր բաներ կարող ենք զոհաբերել Աստծուն։ Մեր ժամանակը, մեր գործերը, մեր ֆինանսները, մեր փառաբանությունները, տարբեր բաներ մենք կարող ենք զոհաբերել Աստծուն։ Բայց կամ մի զոհաբերություն, որ բոլոր մնացած զոհերից ավելի բարձր է։ Եվ Հիսուսը կոնկրետ շեշտը դնում է սրա վրա։ Եվ ասում է, երբ որ գնում ես զոհ մատուցելու Աստծուն, պարզվում է, որ ինչ-որ մի բան կա, որ քո զոհը կարծես չի ընդունվում Աստծու մոտ, նախքան այդ հարցը լուծելը։ Եվ Հիսուսը ասում է, եթե հիշես, որ եղբայրդ քեզ դեմ բան ունի, եւ ստեղ էլ ուզում եմ ուշադիր լինես, չի ասում, եթե հիշես, դու եղբորդ դեմ բան ունես, եթե հիշես, որ եղբայրդ քո դեմ բան ունի, մենք ասում ենք, հա դե իրա գործն է, ես ինչ անեմ, որ ինքը իմ դեմ բան ունի։ Բայց Հիսուս ասում է, եթե հիշես, որ ինքը քո դեմ բան ունի, Տեր, բայց ես իրա դեմ բան չունեմ, ինքը իմ դեմ բան ունի։ Հենց այդ էլ ասում եմ, Հիսուսն ասում է, երբ որ ինքը քո դեմ բան ունի, թող քո զոհդ եւ գնա հաշտվելու։ Թող քո զոհը, թող այն, ինչ որ ուզում ես իմ համար անես, որովհետև մի հատ ուրիշ զոհ կա, որ ամենաբարձրն է իմ համար։ Գիտես, Հիսուսը, երբ որ կարդում ես ավետարանը, 4 ավետարանները, Մաթևոս, Մարկոս, Ղուկաս, Հովանես,
Հիսուսի քարոշչության ամբողջ մասը վերաբերվում է փոխհարաբերություններին։ Հիսուսի ողջ քարոշչությունը վերաբերվում է փոխհարաբերություններին։ Որը որ առաջի պատվիրանն է, սիրի քո Տեր Աստծուն եւ սիրի քո ընկերոջը քո անձիպես, որը որ խաչի խորհուրդն է, ուղղահայաց հարաբերություններ եւ հորիզոնական հարաբերություններ, փոխհարաբերություն մարդ եւ Աստծո միջեւ, փոխհարաբերություն մարդ եւ մարդու միջեւ, եւ Հիսուսի ամբողջ ուղերձը մարդկությանը հենց սրա վրա էր հիմնված, փոխհարաբերություններ։ Եվ այստեղ նույնպես Հիսուսը խոսում է եւ ասում է, որ նրա համար ամենամեծ զոհը մեր փոխհարաբերությունների մեջ է։ Գիտես, շատ ժամանակ մենք կարող ենք մեծ բաներ անել Աստծուն, ծառայել, վազել, զոհաբերել, անգամ մեր ֆինանսները, ամեն բան, բայց հետևում ունենք խախտված փոխհարաբերություններ, փչացած, վնասված փոխհարաբերություններ։ Կյանքը ընդհանրապես հիմնված է փոխհարաբերությունների վրա։ Մեր բոլորիս կյանքերը հիմնված է փոխհարաբերությունների վրա։ Մենք շրջապատված ենք մարդկանցով։ Ամեն։ Մենք շրջապատված ենք մարդկանցով, սիրելի, մեր կյանքը հիմնված է փոխհարաբերությունների վրա, սկսած մեր ընտանիքից, եկեղեցուց, աշխատանքից, ընկերներից, հարազատներից, դպրոցից, չգիտեմ, մենք ապրում ենք փոխհարաբերությունների մեջ։ Եվ Տերը ինձ ու քեզ կոչ անում, որպիսի սրա մեջ ապաշխարության պտուղներ ունենանք։ Մեր ամենամեծ զոհերը փոխհարաբերությունների մեջ ճիշտ պտուղներ տալնա Հիսուսի առաջ։ Ամեն։ Թող քո բոլոր զոհերը, իմ համար ես անում, լավ ես անում, բայց իմ համար ավելի կարևոր բան կա, թող քո զոհերը, փոխհարաբերությունները շտկիր։ Ընդհանրապես գիտես, պտուղ տալիս են հասունության մեջ, սա բնությունը մեզ սովորացնում է, ծառերը պտուղ են տալիս հասունության մեջ։ Երբեք չես տեսնա, որ մի քանի ամսական տնկած ծառը պտուղտա, ծառը պտուղա տալիս հասունության մեջ։ Մարդիկ, հա, երեխա են ունենում, կինը չի կարող փոքր երեխա ասակում երեխա ունենալ, մարդիկ պտուղ են տալիս հասունության մեջ, ընդհանրապես պտուղը հասունության հետևանքա, պտուղը հասունության հետևանքա, սիրելներ։ Եվ որպիսի հասունանանք, որպիսի մտնենք այս պրոցեսի մեջ, Հիսուսն ասեց, մինչև եթե սերմի հատիկը չմեռնի, չի կարող պտուղ տալ։ Սերմի հատիկը պետքա մեռնի, որպիսի կարողանա պտուղ տալ։ Եվ այդ սերմի հատիկը դա հենց մենք ենք, դա մեր հպարտությունն է, դա մեր եսն է։ Մինչև որ մեր ներսի եսը, հպարտությունը, մեր անձը չմեռնի, մենք չենք կարող հոգևոր հասունության գալ և չենք կարող պտուղ տալ մեր հոգևոր կյանքի մեջ։ Գիտես, ես բոլոր բաները կապված են իրար հետ։ Դրա համար Հիսուսն ասում էր, եթե մեկ ուզում է ինձ հետևի, պետք է իր անձը ուրանա, այսինքն պետք է իր եսը մեռնի, որպեսզի կարողանա ինձ հետևի, որովհետև մեր եսով մենք չենք կարող Հիսուսի կամքը կատարել, որքան որ մեր եսը բարձր է մեր ներսում, մեր ներսի եսը չի թողնի մեզ Աստծո կամքը, Աստծո խոսքը կատարել, մենք անընդհատ անհնազանդ ենք լինելու Հիսուսին։ Դրա համար Հիսուսը միանգամից հայտնում, ասում է, ես պայման ունեմ, եթե ուզում ես հետևել եւ աշակերտ լինել, կամ մի բան քո ներսում, որ պիտի սպանես, դրա հարցերը լուծես, որպիսի առանց պրոբլեմի կարողանաս ինձ հետևես,
գիտես, մեր համար Աստծո խոսքը պիտի բարձր լինի ամեն բանից։ Քանի դեռ Աստծո խոսքը մեզ համար մեր եսից բարձր չենք դնում, մենք չենք կարող պտուղ տալ։ Ամեն։ Քանի դեռ Աստծո խոսքը մեզ համար բարձր չենք դնում, մենք չենք կարող պտուղ տալ։ Գիտես, անգամ Աստվածաշունչն ասում է, որ Աստված իր խոսքը իր անունից բարձր դրեց։ Աստված ինքը իր խոսքը իր անունից բարձր դրեց։ Բայց երբեմն մենք այդ խոսքը շատ ցածրացնում ենք։ Գիտես, եթե Աստված իր անունից բարձր դրեց, առավել ևս ես ու դու պիտի Աստծո խոսքը մեր անունից բարձր դնենք։ Ամեն։ Մենք պիտի Աստծո փառքը փնտրենք առաջնահերթ, ոչ թե մերը, մենք պիտի Տիրոջ անունը փնտրենք, ոչ թե մերը։ Այո, սա հենց սա է այն զոհը, որը որ հաճելի է Տիրոջը։ Սա է այն զոհը, որի մեջ որ Տերը փառավորվում է սիրը լիներ։ Այո, դա ցավոտ է, այո, դա ցավալի է։ Գիտես, պտուղ տալը միշտ ցավալի է։ Երեխա ունենալը, հղիության շրջանը, ծննդաբերությունը ցավալի է։ Բայց երբ որ պտուղը ծնվում է, դրա մեջ մեծ ուրախություն կա։ Այո, ցավալի է, բայց այդ ցավի մեջ դու պիտի կարողանաս Աստծո ավագործի սեղանից հանգար չփախնես։ Այո, բաներ կա, որ մեկ-մեկ կավագործը պոկում շպրտում է այդ կավից, ավելորդ բաներ կա, կտորներ կա, պոկում շպրտում է, մինչև որ ինքը ստանա իր ֆորման։ Հետո երբ որ ֆորման ստանում է, դնում է փռի մեջ, բարձր աստիճան կրակի մեջ, որպիսի պնդացնի, որպիսի այդ անոթը, իր սարքած անոթը հետո կարողանան օգտագործեն։ Անձը ուրանալու պրոցեսը ցավոտ է սիրելիս։ Բայց դրա մեջ երևում է, որքանով այս բարձրացնում Աստծո խոսքը քո կյանքում։ Ես գիտեմ, ինչի մասին եմ խոսում։ Հալելույա։ Աստված ուզում է, որպեսզի մենք չզբաղվենք հոգևոր կյանքով, որ մենք ապրենք հոգևոր կյանքը։ Ամեն։ Մենք կանչված չենք ձեռի հետ զբաղվելու հոգևոր կյանքով։ Մենք կանչված չենք եկեղեցի խաղալու սիրելիներ։ Մենք կանչված ենք ապրելու Տիրոջ խոսքը։ Մենք կանչված ենք քայլելու Աստծո հետ։ Մենք կանչված ենք խոսքը կիրառելու, մենք կաչված ենք խոսքի հետ մեկանալու։ Հիսուսը խոսում էր Հովանես 15-ում. Ես ձեզ ես եմ որդատունքը, դուք ճյուղերը, նա որ մնում է իմ մեջ եւ ես նրա մեջ, նա պտուղ կբերի եւ այդ պտուղները կփառավորի հորը։ Ես ու դու կաչված ենք Հիսուսի մեջ լինելու, ինչա նշանակում Հիսուսի մեջ լինել եւ ինքը մեր մեջ։ Սա նշանակում է, որ դու մեկանաս խոսքի հետ, որ Աստծո խոսքը, Աստծո կամքը ամեն բանից բարձր դնես քո կյանքում, ամեն բանից առաջ դնես քո կյանքում։ Դավիթն ասում է, «Ես Տիրոջը տեսա իմ առջև ամեն ժամանակ»։ Մի ուրիշ տեղ ասում է, «Տերը մեկ անգամ խոսաց, ես երկու անգամ լսեցի»։ Ինչ է նշանակում այս խոսքերը։ 119 Սաղմոսում ասում է, «Քո խոսքը պինդ սխմում եմ իմ սրտի մեջ, որ հանգարց քո առջև չմեղանչեմ»։ Սիրելիներ, ես բոլոր տեղերը տեսնում ենք, որ որքան կարևոր է, որ ես ու դու Աստծո խոսքը առաջնահերթ, առաջնային տեղում դնենք մեր կյանքերի մեջ։ Ամեն։ Որ քո անունից, քո կամքից, քո եսից, քո հպարտությունից, քո զգացողություններից ու էմոցիաներից ավելի առաջ դնում ես Աստծո խոսքը։ Եվ երբ որ դու համաձայնվում ես սրան, երբ որ դու
համաձայնվում ես այս այս process-ին, որ այո ցավոտ է լինում հաճախակի քեզ համար, Տեղ Աստված բարձրացնում է մի ուրիշ մակարդակի վրա քեզ, Այդտեղ տանում է հասունության մեջ, Այդտեղ դու սկսում ես պտուղներ տալ, Եվ Հիսուսը ասում է, ես ձեզ կանչեցի, դրեցի, որ գնաք և շատ պտուղ բերեք, և հայրը այդ պտուղներով փառավորվի Ես ուզում եմ կանգնենք ոտքի, կանգնենք աղոտքի միասին։ Հալելույա։ Ուզում եմ նորից հիշացնեմ ես խոսքը երկրորդ մնացորդաց 7:14 Եվ իմ ժողովուրդը որի վրա կոչված է իմ անունը, խոնարվի և աղոտ քանի, և իմ երեսը խնդրի, և իրանց չար ճանապարներից ետ դառնա, այն ժամանակ ես կլսեմ երկինքը երկնքից, և կներեմ նրանց մեղքը, և կբժշկեմ նրանց երկիրը. Խոնարվի, աղոտ քանի, իմ երեսը խնդրի, և չար ճանապարներից ետ դառնա, Սա ապաշխարության պրոցեսն է, որի մեջ որ Տերը ինձ ու քեզ կանչել է, և դրանից հետո կախոստում, երկինքը կբացվի, Տիրոջ թագավորությունը կգա, Տիրոջ զորությունը կգա, Տիրոջ փառքը կգա, Տիրոջ բժշկությունը կգա, Տիրոջ օշնությունները կգա, Սիրելիս միշտ ապաշխարությունը ճեղքում ա բերում, ապաշխարությունը վերելք ա բերում քո հոգևոր կյանքի մեջ, ապաշխարությունը պտուղներ ա բերում քո հոգևոր կյանքի մեջ. Եթե ուզում ես արտնություն սկսած քո կյանքից, դու պիտի անցնես ապաշխարության ճանապարհով, դու պիտի մտնես այդ պրոցեսի մեջ։ Ամեն, եւ ամեն անգամ, երբ որ հանդիպում ես իրավիճակների, չփախնես կավագործի սեղանից։ Չասես, «Ես իրավիճակի մեջ իմ ձևով եմ վարվելու»։ Ես հարցը իմ ձևով եմ լուծելու։ Մնա կավագործի սեղանին, որովհետև մեծ բաներ են սպասվում քեզ համար։ Ամեն։ Գիտես, ապաշխարության ուղերձը ոչ թե մեզ նսեմացնելու համար, ոչ թե մեզ կոտրելու համար, ոչ թե մեզ ճնշելու և ճզմելու համար, ապաշխարության ուղերձը նրա համար է, որ ոչ մի բան արգելք չլինի այն օրհնություններին, որ Աստված պատրաստել է քո համար, որ ոչ մի բան արգելք չլինի, որ քո եւ Աստծո փոխհարաբերությունը հանգարց խթանվի սիրելիս, որ ոչ մի բան արգելք չլինի, որ երկինքը բաց լինի քո համար, քո կյանքի վրա, ոչ մի բան արգելք չլինի, որ քո միջոցով Աստված գործի, ապաշխարության ուղերձը օրհնության համար է։ Ամեն։ Հալելույա։ Ես ուզում եմ միասին աղոթենք։ Եվ խնդրիր, որպեսզի Սուրբ Հոգին ցույց տա, խնդրիր, որպեսզի Տիրոջ Հոգին ցույց տա, միգուցե խոսքի ժամանակ է քեզ ցույց տվել ու ցույց տալիս, բայց միասին ուզում եմ աղոթենք։ Եվ դու եւ Աստված ուղակի Աստծո հետ, Աստծո առաջ անկեղծացի, Աստծո առաջ բաց սիրտդ։ Գիտես, Աստվածաշունչն ասում է, մեր գործը Աստծո հետ է։ Մեր գործը Աստծո հետ է։ Մեր գործը Աստծո հետ է։ Քո գործը Աստծո հետ է։ Քո կյանքը Աստծո առջև է։ Արի ուղակի ամեն մեկս բացենք մեր սիրտը Տիրոջ առաջ։ Եվ երբ որ Սուրբ Հոգին քեզ ցույց է տալիս հատվածներ, տեղեր, ոլորտներ քո կյանքի մեջ, որտեղ որ ապաշխարության կարիք ունես, ուղակի ապաշխարի Տիրոջ առաջ։
փոխի քո միտքը։ Ապաշխարությունը դա փոփոխությունն է։ Չապաշխարելը, չապաշխարող վիճակի մեջ մնալը, հարատևելը, գտնվելը կանգնացնում է սիրելիս Աստծո օրհնությունները քո կյանքի մեջ։ Ինչպես Իսրայելի ժողովուրդը այն օրհնությունը, որ իրանցն էր, այն ժառանգությունը, որ իրանցն էր, 40 տարի ձգվեց եւ մեծամասնությունը անգամ չմտան էլ այդ օրհնության մեջ։ Այն խոստումը, որ իրանց էր պատկանում կենթանի Աստծու, Աստծուց խոստացված, ասված, նրանց, ում որ պատկանում էր, չմտանը տեղ, որովհետև իրանց միտքը, մտածելակերպը, գործերը, կյանքը ուղակի չուզեցին փոխել։ Չապաշխարող վիճակը դանդաղացնում է, երբեմն էլ զրկում է քեզ Աստծո օրհնություններից։ Ես ուզում եմ, որ ուղակի գանք տիրոջ առաջ, բերես քո սիրտը, առանձնանաս Աստծո առաջ հիմա եւ բերես քո սիրտը։ Գիտես, ապաշխարության նշաններից առաջին նշանը հենց սա է, երբ որ մարդ սկսում է տեսնել իր սեփական մեղքերը, սխալները։ Արտնության առաջին նշանը սա է, երբ որ մարդ սկսում է տեսնել իր սխալները, մեղքերը։ Մի Աստծո մարդ կար, որի մասին ասում էին, երբ որ նա մտնում էր իր ներքին սենյակը աղոթելու, ասում էր, այստեղից դուրս չեմ գա, Տեր, մինչև իմ մեղքերը ինձ ցույց չտաս, մինչև իմ սխալները ինձ չհայտնես, այստեղից դուրս չեմ գա։ Սիրելիս, Աստված բարձրացնում է խոնարհներին օրհնությունը եւ բաց երկինքը սահմանված է նրանց համար, ովքեր գիտեն ապաշխարել, ովքեր մնում են ապաշխարության պրոցեսի մեջ։ Հալելույա Տեր, Հալելույա Տեր, Հալելույա Տեր, Հալելույա Տեր, Հալելույա Աստծո հոգի, շնորհակալ ենք քո ներկայության համար, շնորհակալ ենք քո ներկայության համար։ Տեր, շնորհակալ ենք, որ դու սիրող հայր ես, շնորհակալ ենք, որ դու բժշկում ես, որ դու բարձրացնող ես, որ դու օրհնության աղբյուրն ես։ Շնորհակալ ենք Տեր, ողջ փառքը եւ պատիվը քեզ ենք տալիս Տեր, մեծարում ենք քո թանկ անունը։ Հալելույա Տեր, Հալելույա Տեր, շնորհակալ ենք ապաշխարության հնարավորության համար, որ դու մեզ տալիս ես ամեն ժամանակ Տեր։ Տեր, ես աղոթում եմ, որ գա ապաշխարության հոգի եկեղեցու մեջ, եկեղեցու վրա Տեր։ Հալելույա Տեր, դու ուղարկում ես քո խոսքը, որովհետև ուզում ես բարձրացնես եկեղեցին, որովհետև ուզում ես հասունացնես եկեղեցին, որովհետև ոչ մոգից չես ուզում թողես մանկության շրջանի մեջ, որովհետև քո կամքն ա, որ մեզ կերպարանակից անես քո որդու պատկերին, որպիսի մենք փառքից փառք գնանք։ Սուրբ Հոգի, ես աղոթում եմ, որ դու խոսաս եւ ցույց տաս եւ հայտնես եւ լուսավորես ամեն տեղերը։ Որտեղ որ ապաշխարության կարիք ունենք, որտեղ որ փոխվելու կարիք ունենք, որտեղ որ թողնելու կարիք ունենք,
Եթե մենք քեզ հետ ենք քայլում, մենք ուզում ենք լուրջ քայլել քեզ հետ, մենք ուզում ենք լրջությամբ վարվել քո խոսքի հետ, եթե մենք որոշել ենք քեզ հետ քայլել Տեր, եթե մենք որոշել ենք մեր կյանքը նվիրել քեզ, ընծայել քեզ, թող դա լինի Տեր լիարժեք ձևով, թող դա լինի ամբողջական ձևով, Տեր մենք չենք ուզում խաղանենք հոգևոր կյանքի մեջ, մենք չենք ուզում ուղղակի զբաղվենք հոգևոր կյանքով, մենք չենք ուզում գաղջ վիճակներում լինել, մենք ուզում ենք վերապրել այն կյանքը, որը որ դու պատրաստած ունես մեզ համար, մենք ուզում ենք վերապրել, ընդունել այն օրհնությունները, այն կարգավիճակը, որը որ դու ունես պատրաստած մեզ համար Տեր, մենք ուզում ենք լինել այն իշխանության մեջ, որի մեջ քո որդիները պիտի քայլեն, մենք ուզում ենք տեսնենք քո թագավորությունը այնպես, ինչպես որ դու ուզում ես դրսևորես, մենք ուզում ենք քո թագավորությունը դրսևորվի այնպես մեր միջոցով, ինչպես որ Հիսուսի միջոցով էր դրսևորվում, մենք գիտենք Տեր, որ երբ որ գալիս է քո թագավորությունը, գալիս է երկնքի մթնոլորտը, գալիս է երկնքի կյանքը, որտեղ որ կոտրված սրտերը բժշկվում են, փոխհարաբերությունները վերականգնվում են, որտեղ որ կապանքները կոտրվում են, հիվանդությունները հեռանում են, դևերը բաց են թողնում, իրավիճակները փոխվում են, անհնարին բաները հնարավոր են դառնում, Տեր, մենք ուզում ենք վերապրել քո թագավորության այս բոլոր նշանները, որովհետև քո խոսքը ասում է, որ քո արքայությունը մեր մեջ է, Տեր, եւ եթե ինչ-որ արգելքներ կան, խոչընդոտներ կան, մաքրիր մեզ, տար մեզ ապաշխարության, մցրա ապաշխարության ընթացքի մեջ, Տեր, քո ժողովուրդը, քո եկեղեցին, Հալելույա Տեր, ինչպես որ դու քո խոսքը քո անունից վեր ես բարձացնում Տեր, դուր որ մենք էլ Տեր մեր անունից վեր դնենք քո խոսքը, մեր հպարտությունից վեր դնենք քո խոսքը, մեր եսից վեր դնենք քո խոսքը Տեր, բարձր դասենք քո խոսքը Տեր իմ արքա, որովհետև դու ասում ես, ով որ իր անձը փնտրի պիտի կորցնի, բայց ով որ իր անձը կորցնի ինձ համար նա պիտի գտնի, Տեր, տուր մեզ այս իմաստությունը, որ մենք կռիվ չտանք մեր անձերի համար, մեր անունների համար, այլ քո երեսը, քո փառքը, քո անունը փնտրենք ամեն բանից առաջ Տեր, Հալելույա, Սուրբ Հոգի, այցելի,